Կայացել է 98-րդ Օսկար մրցանակաբաշխությունը։ Հաղթողը «Մեկ ճակատամարտ մյուսից հետո» ֆիլմն է։ Այն ստացել է 6 մրցանակ։ Ամերիկահայ կինոռեժիսոր Մադլեն Շարաֆյանը Օսկար մրցանակաբաշխության կարմիր գորգին ներկայացել է հայ դիզայների ստեղծած զգեստով։ Ֆուտբոլի կանանց հավաքականը նոր մարզիչ ունի, նշանակվել է Մարիամ Ստեփանյանը։ Ռուսաստանում Telegram-ի աշխատանքներում լայնածավալ խափանումներ են, այն գրեթե չի աշխատում անգամ VPN-ով։ Ռուսաստանը պատրաստվում է նոր տիեզերական առաքելություն ուղարկել դեպի Վեներա, ուսումնասիրելու այս մոլորակի ամպերը ու միկրոսկոպիկ կյանք որոնել։ Արևին առեղծվածային գիսաստղ է մոտենում, այն լավագույնս կերևա հարավային կիսագնդից։ Երևանում մթնոլորտային առաստաղի բարձրացմամբ պայմանավորված փետրվար ամսին օդի որակը լավ վիճակում է եղել, հայտնում են քաղաքապետարանից։